Յուրաքանչյուրս անավան տարիքի առումով տասնյակներով, հարյուրներով ընկերներ ենք ունենում, բայց այդ ընկերները յուրաքանչյուրը իր բլոկը ունի, իր ոլորտը ունի, և Տիգրանի պարագայում բնական է, որ միասին ապրած կյանքը և ընկերությունը չեն արժեքը. Տիգրանը բացառություն է, Տիգրանը իր ժառանգությամբ, իր քաղաքագիտական, փիլիսոփական վերլուծություններով մի հսկայական բարձրության վրա էր և մեր հանրային կյանքը, մեր նաև ամենավտանգավորը քաղաքական իշխանական մտածողությունը դրա ստորոտներում էլ չէր։ Սա է պատճառը, որ Տիգրանի ստեղծածը մինչև այսօր չափից դուրս արդիական է, այնպիսի կանխատեսումներ, այնպիսի բաներոնի Տիգրանը, որ այսօր ամենահանրաժեշտն են։ Վերցեք վերջին մարդու իշխանությունը հոդվածը, որ գրել է 92 թվականին, և բառացի կտեսնեք, թե ինչ խնդիրներ ունենք մենք այսօր։ Սա մեկ անձի մասին չի, թեև շատ տիպական է մեկ անձի վերջին մարդու իշխանությունը, սա յուրաքանչյուրից մեջի վերջին մարդու խնդիրն է։ Եվ եթե մեր հասարակական միտքը, մեր իշխանական ընդմադիր միտքը կարողանա հասուն լինել և յուրացնել իշխան Տիգրանի կանխատեսումները, հոդվածները, վերլուծությունները աշխարհաքաղաքական, ապա վստահ եմ, որ մենք այս վիճակում չենք լինի։ Եվ մի չափազանց կարևոր բան պրագմատիզմից և այլից խոսելուց առաջ և հետո, Տիգրանի ամբողջ փիլիսոփայությունը հենված էր նաև հոգևոր մշակութային խորքային արժեքների վրա։ Նրա շատ հոդվածներ իր կյանքը, իր բուռն արագ վարվող կյանքը նաև թելադրում էր մտածողություն, որ երբեմն հոդվածները կարծում ես, կարծես մարդը հալյուցինացիաների մեջ, էքստազի մեջ գրած հոդվածներ լինեն։ Այս առումով իսկապես չափազանց կարևոր է և այս նախաձեռնությունը Նյումեգի այս հրաշալի նախաձեռնությունը, առավել եթե 4 քառահատորը լինելով, ես վստահ եմ, որ սա պիտի դառնա Հարոն Բլեյանի դպրոցում անում է, հրաշալի բան է անում, այս սա պիտի դառնա մեր հանրակրթության, մեր բոլոր դպրոցների անելիքները։ Ես օրինակ 92 թվականին հրապարակված 2 մեծ գործ գիտեմ, 92-ի մեր ամենադժվար ժամանակներում Արցախյան պատերազմին, մեկը տաղանդավոր բանաստեղծ, հիմա հետազոտող Արմեն Դավթյանի «Ինքնաձիգ համար ես ինչ» հոդվածն է, որը փառաբանություն է հայ ռազմիկի հողի վրա կանգնած հայ զինվորի և հայրենիքի, և երկրորդն իմ արդեն հիշատակած վերջին մարդու իշխանությունը Տիգրանի հոդվածը։ Իմ համոզմամբ այս երկու գործերը առնված են, այս երկուսը պիտի առանցին հրատարակությամբ և բոլոր աշակերտների, բոլոր 12-13 տարեկանից բարձր բոլոր երիտասարդների սեղանին ուղղակի անվճար դրված են։ Սա պիտի լինի պետության գործը, այն պետության, որի գործանման նաև հնարավոր գործանման սցենարները Տիգրանը նախանշել է և բոլոր վտանգները զգուշացրել է, բայց ասողին լսող է պետք, իսկ այդ կարգի մեծությունները իսկապես ազգագյուտ երևույթ են մեր իրականության մեջ ոչ միայն։ Եվ մի բան էլ ավելացնեմ, Տիգրանը ոչ միայն ինքը անհատակարությունը փորձում էր աշխարհին նայել Հայաստանից, հայաց Երևանից այս հոդվածաշարերը կամ այդ մտածողությունը, ինքը ուզում էր Հայաստանը լինի սուբյեկտ և Հայաստանը կարողանա գնահատել աշխարհը, հետաքրքրվեք Ռուսաստան, Արևմուտք, այդ հայացքն էր նա պարտադրում ունենալ իբրև պետություն։ Ցավոք, այսօր չունենք, վստահ եմ, նաև Տիգրանի ներկայությամբ ունենալու ենք։ Շնորհակալ եմ։